Ով ալ արի։ Ոչ տալ արի։ Ճիշտ է, Նորայրն է սեղմել։ Աղվեսի վկան, Նորայր։ Իր պոչն է։ Ճիշտ է։ Երկաթը, Արմինե։ Տակ-տակ են ծեծում։ Ճիշտ է։ Քանի լեզու գիտես։ Ով ա սեղմել առաջինը։ Նորայրը։ Արմինեն։ Արմինեն, լավ, Արմինե, ճիշտ է։ Ամառվա փուշը։ Դե ասա։ Եկեք Արմինեն։ Դե ասա։ Արմինե, գիտես։ Ձմեռվա նուշն է։ Ճիշտ է։ Ալյուրը մենք մաղեցինք։ Փաս։ Չգիտես, Նորայր։ Փախլավան ուրիշները կերան։ Առաջին անգամ եմ լսում։ Օձի կծածը կլավանա, Արմինե։ Լեզվի կծածը չի լավանա։ Նորայր, ակտիվացիր։ Կարմիր ռենջեր ակտիվացի։ Արհեստ ունեցողը մինչև կեսօր է սոված։ Ես հիշում էի, գիտեմ։ Ունենք պատասխան։ Չունեցողը մինչև օրվա վերջ, տենց մի բան։ Մինչև իրիկուն։ Հա, մինչև իրիկուն։ Ընդունեք ճիշտ պատասխան։ Չէ, օրվա վերջ չէ, այդ ոնց որ արդեն։ Չէ, բայց իրոք, եւ նաև շատ երկար մտածեցինք, արագություն ա պետք։ Արի չհաշվենք։ Լավ, եկեք հա չհաշվենք, արդար լինի։ Աղքատը որ հավ կուտե։ Ինչ որ մենք այլ ասացվածքներ ենք սովորել։ Դպրոցական ծրագրում ներառված չէին սրանք։ Յա հավն է հիվանդ, յա աղքատը։ Այդպիսի խոսք ունենք, այո։ Եվ վերջինը, էշն ինչ գիտե։ Նուշ, բա ինձ թվաց ես եմ։ Լավ։ Ով էշ։ Ես ճիշտ ասած միաժամանակ սեղմեցիք, դա էի ուզում հասկանալ։ Կպատասխանի հարցին Նորայր։ Կարող ենք այս անգամ ինձ թվում է Նորայրին զիջել։ Եկեք, նուշն ինչ է։ Ճիշտ է։ Խելքի բլից։